Պայքարը թուրքական իրականության մեջ քրդերի, որոնք որ տարվել է մոտ 40-ից մի փոքր ավել տարի, մասնապես զինված պայքարը ծայր է առել 1984 թվականից Աբդուլլա Օջալանի ղեկավարությամբ, փաստորեն հիմա ստացվում է, որ նույն պետական Թուրքիա մահաբեկչական համարվող Քրդստանի աշխատավորական կուսակցությունը փաստորեն պաշտոնապես հաստատել է ինքնալուծարման մասին եւ հայտարարել է զենքերը վայր դնելու մասին։ Նախ ասեմ, որ այս հայտարարությունը իրոք հետևեց այն բանին, որ մայիսի 5-ից 6-ը պետական համագումար է անցկացրել 12-րդ եւ այդ համագումարին այդպիսի որոշում է կայացրել եւ օրերս դրա մասին հայտարարվեց։ Իսկ դրանից էլ առաջ նույն Աբդուլլա Օջալանը, որը համարվում է PKK-ի հիմնադիր առաջնորդը, հիշում ենք, որ փետրվարի վերջին ուղերձ հղեց, նրա մոտ պատվիրակություն էր մեկնել, ուղերձ հղեց ծառային, որ պետք է զենքերը վայր դնել, կոնգրես ժողովել, որը եղավ, եւ քրդական հարցը շարունակել ժողովրդավարական ճանապարհով։